Շնորհավորում եմ այսօրվա կապակցությամբ։ Ես հավատում եմ, որ սրանից հետո ամբողջ հայ ժողովուրդը կհամոզվի, որ մենք ունենալու ենք բազմաթիվ առաջընթացներ։ Այդ կապակցությամբ շնորհավորում եմ բոլորիս։ Ցանկանանք երկրին խաղաղություն, երջանկություն, բարգավաճում, նոր աշխատատեղեր, ինչ ասեմ, որ նրանք, ով որ գնացել են, կարողանան վերադառնալ։ Դա ազգովին մեծ տոնն է, ուղղակի տոնն է, երբ որ Հայաստանի նորանկախ Հայաստանի պատմության մեջ արդեն 4-րդ անգամ երթնակալության առողջությունը տեղ ունենում։ Մենք բոլորս պետք է ազգովին իրոք ուրախ լինենք։ Սուրամիջոցառումը Հանրապետության նախագահի երթման առարողությամբ, եւ ուրախ ենք, որ ունենք պետություն, ունենք Հանրապետության նախագահ, այսօր շնորհավորում եմ մեր նախագահին։ Շնորհավորում եմ հայ ժողովրդին, որովհետեւ ցանկացած պետության համար, ցանկացած ժողովրդի համար նախագահի երթնակալության առողջությունը մեծ միջոցառում է, եւ մենք հպարտանք այսօրվա համար։ Մաղթում եմ մեր երկրի նորընտիր նախագահին հաջողություններ հիմնականում։ Իհարկե շնորհավորում եմ ամբողջ ազգին, մենք ունենք պետականություն, մենք ունենք դարերի երաս պետական երկիր, մենք ունենք անկախ Հայաստան, ինչի համար շնորհավորում եմ ողջ հայության աշխարհին։ Շնորհավորում եմ բոլորին, ես եկել եմ մասնակցելու, եւ բոլորին, իմ ազգին բոլորին շնորհավորում եմ։ Ես շնորհավոր եի իհարկե մեզի յուրաքանչյուրին այս հանրագումարի բերող իրադարձության կապակցությամբ։ Մեզանանք ստացնող բաներ շատ կան այսօր մեր կյանքի մեջ, դա մեր միասնության խնդիրն է առաջի հերթին, որը վտանգվում է, երբ նույն ընթացքի մեջ գնացող մարդիկ մեկը այս ձևով է փորձում ձևակերպել մեր կյանքը, մեկը մի ուրիշ ձևով։ Մեզ հարկավոր է գեներալ խնդիր պարզել, թե ինչն է մեր անելիքը այս կյանքի մեջ, եւ մտածել երկրով, ոչ թե մարդով։ Բայց քանի որ երկրի մասին մտածել կարելի է մենակ մարդով, իսկ մարդու մասին կարելի է մտածել երկրով, ուրեմն մի ընդհանուր խնդիր ունենք մենք բոլորս, որ այսօր այս իրադարձության մեջ արտնանում է, եւ այդ խնդիրը անելու ճանապարհին մենք հրաշալի արդյունքների կարող ենք հասնել։ Միայն միաբան լինենք, միայն միասին լինենք, միայն հասկանանք, որ վտանգված է շատ մեր կյանքը։